Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը բարձր պարգևատրման է ներկայացրել հակառակորդի կրակոցից օրեր առաջ սպանված զինծառայող Սիփան Մելքոնյանի վրեժն առած զինծառայողներին, որոնք բարձր որակով են կատարել հրամանը։ Այդ մասին համացանցում գրառում է արել Պաշտպանության նախարարի մամուլի քարտուղար Արծրուն Հովանիսյանը։ Նախարարի որոշումը նաև սպանված զինծառայողի վրեժն առնելու մասին հրամանի թեկուս հետահայաց հրապարակայնացումն աննախադեպ է։ Դա անշուշտ չի նշանակում, որ նախկինում սպանված զինծառայողների համար հակառակորդին չի պարտադրվել հատուցում, իսկ այն իրականացնողները չեն պարգևատրվել և խրախուսվել։ Տվյալ պարագայում հատկանշական հանգամանքն այն է, որ հայկական կողմը բարձրաձայնում է այդ մասին, բարձրաձայնում է հատուցման հրամանի և այն բարձր որակով իրականացնելու համար բարձր պարգևատրման մասին։ Դա խոսում է նաև այն մասին, որ բարձրաձայնելու հարցն անկասկած քննարկվել է և ստացել վարչապետի հավանությունը։ Հատկանշական է, որ դա տեղի է ունենում Նիկոլ Փաշինյանի Սանկտպետերբուրգ այցից հետո։ Նիկոլ Փաշինյանը գաղտնիք էր բացել սահմանի լարվածության և ադրբեջանական մարդասպանության մասին։ Նա հիշեցրել էր, որ հայ զինծառայողին սպանելուց 2 օր առաջ, երբ համանախագահները Բաքվում էին, Ադրբեջանը տեղեկություն էր տարածել իբրև թե հայկական կրակոցից ադրբեջանցի մայորի զոհվելու մասին։ Հայաստանի վարչապետը Սանկտպետերբուրգում ասուլիսի ընթացքում հայտարարել էր, որ հայկական կողմը մանրամասն ապացույցներ է ներկայացրել թե համանախագահներին, թե Ադրբեջանի ղեկավարությանը, որ այդ օրը այդ ուղղությամբ չի եղել հայկական դիրքերից և ոչ մի կրակոց։ Ավելին, ըստ Հայաստանի վարչապետի, կրակոց եղել է ադրբեջանական կողմից։ Արդյոք Նիկոլ Փաշինյանն ակնարկում էր, որ տեղի է ունեցել սադրանք կամ պատահականություն, որը փորձել են գցել հայկական կողմի վրա։ Այս դեպքում իհարկե հարց է առաջանում, թե ինչպես են արձագանքել հայկական կողմի ներկայացրած ապացույցներին Մինսկի խմբի համանախագահներն ու Բաքուն։ Այն, որ դրանից հետո Բաքուն այդուհանդերձ կրակել է և սպանել հայ զինծառայողի, հուշում է, որ Բաքուն անտեսել է հայկական կողմի ներկայացրած ապացույցները։ Բայց այստեղ էլ իհարկե հարց կառաջանա, թե ով է Բաքուն, այսինքն Ալիևը տիրապետում է Բաքվում իրավիճակին, տիրապետում է ադրբեջանական առաջնագծի իրավիճակին և ընդհանրապես իրավիճակին երկրում։ Այդ հարցին պատասխանելը բավական բարդ է, հատկանշական է, որ հունիսի 1-ին, երբ առավոտյան սպանվել էր հայ զինծառայողը, Նիկոլ Փաշինյանն ավելի ուշ հեռախոսազրույց էր ունեցել Պուտինի հետ։ Ռուսաստանի Դաշնության նախագահը զանգահարել էր նրան ծննդյան օրվա առիթով շնորհավորելու և Սանկտպետերբուրգի հանդիպման վերաբերյալ խոսելու։ Հունիսի 3-ին Կրեմլը զանգահարել Ալիևը։ Ինչ են խոսել արարողակարգային հաղորդագրությունից դուրս։ Համենայն դեպս հունիսի 6-ին Սանկտպետերբուրգում Պուտինի հետ հանդիպումից հետո հունիսի 7-ի Պետերբուրգյան ասուլիսում Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ քննարկել են Հայաստանի նոր սպառազինության հարցը, Իսկանդերից ոչ փոքր։ Դրան հաջորդում է Հայաստանի Պաշտպանության նախարարի խոսնակի գրառումը հայկական զոհի վրեժը հանելու համար բարձր պարգևատրման մասին։ Ըստ ամենայնի, Երևանի արած աննախադեպ հայտարարությունը Ադրբեջանին ուղղված հավաքական զգուշացում է Մինսկի խմբի համանախագահների հետ միասին։ Բանն այն է, որ Երևանը միշտ էլ հայտարարել է, որ Ադրբեջանի որևէ հարված չի մնա անպատասխան։ Եվ այդ իմաստով ստացվում է, որ հայտարարությունը բարձր պարգևատրման մասին Ադրբեջանին պատասխանի մասին զգուշացում չէ։ Այդ զգուշացումը միշտ է եղել և խոշոր հաշվով դրա կարիքը չկար զուտ որպես զգուշացում։ Այստեղ խնդիրը քաղաքական կողմն է։ Երևանը բարձրաձայնում է աննախադեպը, մեծ հավանականությամբ այդ հանգամանքը համաձայնեցնելով համանախագահների հետ, ինչը նշանակում է, որ Երևանի պատժիչ գործողություններն ուղեկցվելու են ոչ թե համանախագահների չեզոքությամբ, այլ այդ պատժիչ գործողությունների նրանց ռազմատեխնիկական աջակցությամբ։ Իհարկե քաղաքական հայտարարությունների առերևույթ չեզոքությունը պահպանելով։ Նյութի աղբյուր, լրագիր AM։
Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գոտում մայիսի 26-ից հունիսի 1-ն ընկած ժամանակահատվածում հակառակորդը հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է շուրջ 220 անգամ, որի ընթացքում տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից հայ դիրքապահների ուղղությամբ արձակել է ավելի քան 3500 կրակոց։ Ինչպես հայտնեցին Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունից, հատկանշական է, որ արձանագրված խախտումներից 80-ը տեղի է ունեցել միայն մայիսի 31-ի լույս հունիսի 1-ի գիշերը, որի ընթացքում ադրբեջանական զինուժն արձակել է շուրջ 2350 կրակոց, որոնց մեծ մասը դիպուկահար հրացաններից և խոշոր դրամաչափի զինատեսակներից։ Արդյունքում հունիսի 1-ին ժամը 7:30-ի սահմաններում Պաշտպանության բանակի հարավ-արևելյան ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկի պահպանության տեղամասում հրազենային մահացու վիրավորում է ստացել Պաշտպանության բանակի զինծառայող 2000 թվականին ծնված Սիփան Սերժիկի Մելքոնյանը։ Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը զորակցություն հայտնելով զոհված զինծառայողի ընտանիքի անդամներին միաժամանակ հայտարարում է, որ հակառակորդի սադրանքն անպատասխան չի մնալու, իսկ հետևանքները լինելու են ցավոտ։ Հայաստանը կտրականապես դատապարտում է իրավիճակի սրման ուղղությամբ վերջին 3 օրվա ընթացքում Ադրբեջանի կողմից ձեռնարկված միտումնավոր քայլերը, ինչը դրսևորվել է սեփական կորուստների վերաբերյալ կեղծ տեղեկատվության տարածմամբ, Հայաստանի ղեկավարների հասցեին ֆիզիկական բռնության վերաբերյալ Ադրբեջանի խորհրդարանում իշխող կուսակցության ներկայացուցիչների կողմից հրապարակայնորեն հնչեցված ուղղակի կոչերով և հրադադարի ռեժիմի խախտումների զգալի աճով, ինչը երեք հանգեցրեց Արցախի Պաշտպանության բանակի զինծառայող Սիփան Մելքոնյանի սպանությանը։ Ադրբեջանի այս գործողությունները տեղի են ունեցել այն բանից հետո, երբ մայիսի 30-ին ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները հանդես եկան առավելագույնս զսպվածություն ցուցաբերելու և լարվածությունից խուսափելու վերաբերյալ կողմերին ուղված կոչով։ Այս վերջին զարգացումները մարտահրավեր են նետում ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հովանու ներքո Հայաստանի և Արցախի կողմից գործադրվող կառուցողական ջանքերին, ուղված հակամարտության խաղաղ կարգավորմանն ու դրան նպաստող միջավայրի ձևավորմանը, և հանդիսանում են լուրջ հետքայլ վերջին ամիսների ընթացքում ձեռնարկված բոլոր ջանքերից։ Ադրբեջանը ոտնահարում է իր իսկ հանձնառությունները, որոնք ստանձնել է 2018 թվականին Միլանում, 2019 թվականին Վիեննայում և 2019 թվականին Մոսկվայում ընդունած վերջին համատեղ հայտարարություններով։ Ադրբեջանի դատապարտելի այս գործողությունները շուտափույտ կերպով չդադարելու դեպքում կարող են լուրջ խոչընդոտ դառնալ կարգավորման գործընթացի շրջանակներում հետագա քայլերի համար։ Նրանք նաև հարցականի տակ են դնում Ադրբեջանի վստահելիությունը և նրանց կարողությունը հավատարիմ մնալ հրադադարը պահպանելու և ամրապնդելու վերաբերյալ 2018 թվականի սեպտեմբերին Դուշանբեում ձեռք բերված և 2019-ի մարտին Վիեննայում վերահաստատված հանձնառություններին։ Հայաստանը վճռականորեն կոչ է անում Ադրբեջանին ցուցաբերել իրական քաղաքական կամք արտահայտված հրադադարը պահպանելու ուղղությամբ կոնկրետ և արդյունավետ գործողություններով։ Ադրբեջանը լիակատար պատասխանատվություն է կրելու իրադրության հետագա սրման ռիսկերի համար։ Ադրբեջանի վերջին վտանգավոր և արճակատման գնացող գործողությունները հիշեցնում են իրենց նախկին բռնությունների, վայրագությունների և ագրեսիայի փորձերի և վկայում են Արցախի ժողովրդի կենսական ֆիզիկական անվտանգության ռիսկերի մասին։ Հայաստանը վերահաստատում է, որ հակամարտության խաղաղ կարգավորումն այլ ընտրանք չունի, որի համար հրադադարի խստագույն պահպանումն էական պայման է։ Արցախի և նրա ժողովրդի անվտանգությունը որևէ հանգամանքում վտանգի չի ենթարկվելու։ Վերջին միջադեպն ընդգծում է հնարավորինս սեղմ ժամկետներում հրադադարի խախտումների ԵԱՀԿ-ի հետաքննող մեխանիզմի ներդրման վերջնականացման և ԵԱՀԿ-ի գործող նախագահի անձնական ներկայացուցչի գրասենյակի ընդլայնման հրատապությունը համաձայն Ադրբեջանի 2016 թվականին Վիեննայում և Սանկտ Պետերբուրգում ստանձնած պարտավորությունների։ Նյութի աղբյուր, Times AM։